Հիմա մենք քանակ չունենք։ Ապրում ենք Ամերիկայի մեջ, որտեղ քանակ ահագելի է։ 10 հոգի խելոք մարդ չի կարողանում օգնել մեզ, որ հասնենք մեր նպատակին։ Ինչու՞։ Խելացիները, մտավորականները աշխարհի սերեսին որևէ փոքր տոկոս են, 1%, 2%։ Ունենք 7 միլիոն կամ 10 միլիոն ժողովուրդ։ Եթե մեր 7 միլիոնի մասին խոսենք, ուզում քանակին ուշադրություն դարձնել, որ ինչքան մեզ դերախոսում քանակը։ Այս 7 միլիոնից այս օրվա դրության մեջ, եթե հավաքենք ամեն ուսապսությունները, հասարակական կազմակերպությունները, եկեղեցին ի վար, քանակով 3-4% պիտի լինի 7 միլիոն։ Շատ քիչ է։ Մնացած ժողովրդի տոկոսները մեր նման մարդիկ են։ Ամեն մեկը մասնակցել է գործի մեջ, ամեն մեկը սպան միջոց։ Մեր նպատակը պիտի լինի այս քանակը գործածել, որը ամեն մարդ գիտնական, պրոֆեսոր, քաղաքագետ չի։ Մեր մեծամասնությունը ամեն ժողովուրդն է։ Մեր այս դժվար գործն է, որ հասնենք այս ժողովրդին, և ինչպես հասնենք։ Ամերիկայի մեջ և այլ աշխարհի մեջ քանակը հարգելի է։ Եթե մեր քանակը լիներ շատ, և կհասնենք մենք, արդեն այդ քանակի մասին խոսվեց, որ ինչպես կարելի է մասնաճյուղերը շատանան, ամեն մի հատ մասնաճյուղ թող քանակով արձանագրվի, որ ցույց տա մեր քանակը, եթե համեմատենք մեզ ուրիշ ազգերի սպյուկների հետ, որ հսկում են, որտեղ այս կառավարությունից մեծ օգնություն են ստանում, նրանց քանակը շատ մեծ է։ Ինչու՞։ Որտեղ հավաքական, թե քանակը մեծ է այլնում, հավաքական ունես տնտեսական, ֆինանսական, կարող ես բռունցք ելնես։ Մենք այսօր մատ չենք, բռունցք էլ չենք, բայց պոտենցիալը շատ մեծ է։ Այս 85%-ը, որ միանա գաղափարը իրագործելու համար, տնտեսական, ֆինանսական, զինվորական, քաղաքական և այլ գիտական ուժ ունենք, մեծ պոտենցիալ ունենք 7 միլիոնի մեջ, պլուս Հայաստան Արցախ աշխարհ մեր խելացի մարդիկ շատ կան։ Մենք ոչ մեկին երկրորդից չենք կարողանում գործածել, բայց եթե այդ բրոնզկը ունենայինք, այս հավաքական ուժը ունենայինք, երևի նախքան այս կռիվը հասնենք այդ նպատակին, այս պատերազմը ես չէր վերջում։ Կպահանջեինք ամերիկացիներից, որ դուք խոսք եք տվել, Մինսկի, ասենք, խումբը կռիվ չլինի, խոսելով էլի, դա չեղավ, որովհետև այս ուժը չունեինք, եթե ունենայինք, ասպես չէր։ Այսպես սենարիոները կարող շատ ասենք, որ եթե ունենայինք մենք զինվորական ուժ կունենանք, մենք էլ կարող վարսկաներ վարսեինք ու վարկեինք դեմ ես ամապ գրվել, օրինակի համար ասես։ Ուրեմն, խոսեցիք ինչքան դժվար գործ է, և դուք ամենքդ հիմա, նույնպես ասացի, երևի այնքան շատ էլ եք հիմա սկիզբը, որ հարյուրներ անդամագրվեին ամեն անգամ։ Ուրեմն, քանակը հարգելի է, այդ քանակին հասնելու ենք մեր միջոցներով, անձնական արձանագրություններով, հարևանով և այլ, և էլ հեռուստատեսով, և էլ սոցիալ մեդիայով, մենք հիմա կազմակերպում ենք սենց մի բան անել, որ մեր քանակը հասնի այն critical, ամենից բան critical mass, հիմա չեմ ամ ինչ են հայերենով ելնում, հարուտ կարող է քրիտիկական քանակի, այո, այդ տեղը որ հասավ, արագա բարձրանալու է, մենք հիմա սկսում ենք, այնպես որ հավատում եմ ես դա լինելու է, բայց ինչքան շուտ կլինի, ինքան լավ, որտեղ մեր ժողովուրդը Հայաստանը հիմա պետք ունեն դա։ Դա պետք իսկ մի բան էլ ասեմ, մեր գիտնականները Սպիրկում և էլ Հայաստանը, ախինեց խելացիներ են, շատ ավելի խելացի, քան թուրքերը, որ այդ բայրակտարները սարքել են մեզ ջարդել են, մենք կարող ենք ավելի լավ լսարքել, ավելի լավ ջարդել, բայց այս բռունցք լինելու համար պետք ունենք քանակ, քանակ լինի, փողել կլինի, քանակ լինի, այս գործիքները շատ ավելի շատ հասունանան արագ, այդ գործիքների մասին խոսեցի, չէ՞, Արամը երկու հատ գործիք են վերում առաջ, որ առանց այս գործիքներով հավաքական ուժը չի կարող իր հետ խոսի, եսօր սոցիալ մեդիան ամբողջ աշխարհը կարող է կապվի իրար հետ ժամերի միջոցով, գործածենք այս ցանցը, մեր նախահայրերը չեն ունեցել, չեն կարողացել գործել, մենք
հիմա գործածում են տեխնոլոգիան։ Տեխնոլոգիան խնդիր ալույծում։ Այո։ Մենք ունենք ավելի լավ տեխնոլոգիայի հնարավորություն, եթե մենք այդ բրոնզ կառաջացնում ենք։ Կարող ենք մտածենք, եթե ունենանք այսպես մի ուժ, երևի շատ չտխրենք հիմա, ժամանակավոր ձեռք ենք անցել ամենից Արցախը, դա հետագա։ Մեհին հողերը, մեր դերևս, մեր իրավունքն է, մեր հողերը պահանջենք ցեղասպանության արդյունքից 7 միլիոն դուրս են։ Մեր ժողովուրդը պիտի լինի կիրթ, կիրթ ձեր համար բրոնզ փող պետք ունենք, դպրոցները շատ անասպիրում։ Հայերեն սովորեն ձրի փոխանակը ասես թանկ-թանկ, փոխանակ քանակը դպրոցները քիչանա, մեծանա։ Դա պետք ունի քանակ և բրոնզ դառնա։ Ես լավ տեսեմ, թե դուք շատ դանդաղ եք հիմա առաջանում, որ փոքր եք։ Միացեք մեզի և միացրեք ուրիշներին։ Միացրեք բոլորիս, հասնեք այդ քրիտիկական քանակին։ Շնորհակալություն։